Կրկրակի էքսպրեսով վիվարոյց, ստացեք մակուր շաումի, մինչև 50 տոկոսիջապով էքսպրես բոնուս։ Շնորհակալություն, այն ինչ տեղի ունենում այսօր այստեղ արտահերտ նիստի ընթացքում ուղղակի անթույլատրելի է և անպատվություն ազգային ժողովին և պարոն Միրզոյան, ես մշտապես գնահատել եմ ձեր արդարամտությունը և կարծում եմ սա ուղղակի անթույլատրելի է, ընդամենը 15 օր առաջ թեկնածուն մերժվել է ձեր խմբակցության քվեարկության արդյունքում և նրան հիմա կրկին բերելը և սխալ ու վատ նախադեպեր այստեղ վկայակոչելը ուղղակի ևս կարծում եմ պիտի անհետևանք չմնա։ Ես վկայաբերել եմ շատ կոնկրետ փաստեր Կարեն Արուստամյանի գործնեության վերաբերյալ և կոնկրետ առնվազն 3 դրվագով նրա կողմից պատշաճ հաշվեքննություն իրականացնելու վերաբերյալ, նրա կողմից չի իրականացվել այդ պատշաճ վերահսկողությունը աուդիտի և ակնհայտորեն իմ վերած ապացույցներին, փաստերին, որոնց վերաբերյալ նաև քրեական գործեր կան հարուցված, պարոն Արուստամյանը որևէ ողջամիտ պատասխան չի տվել, ասեմ ավելին, իմ հաղորդման վրա հատուկ քնչական ծառայությունում քրեական գործ է հարուցվել Յոլյանի նկատմամբ, որով անցնում է նաև Կարեն Արուստամյանը, նա հարցաքննվել է շատ կոնկրետ դրվագով և գործը դեռևս ընթացքի մեջ է, հույս ունեմ, որ այնտեղ ևս կարևոր բացահայտումներ կլինեն։ Օրենքը, որի մասին խոսեց պարոն Մանուկյանը, նոր թեկնածու է ենթադրում և չեմ կարծում, որ այստեղ որևէ մեկը կարծում է, թե Կարեն Արուստամյանը նոր թեկնածու է և առնվազն իմ քայլը խմբակցության պատգամավորները պետք է հասունություն հանդես բերեն և կրկին մերժեն այս թեկնածուին, որովհետև ակնհայտ հովանավորչության տարրեր կան այստեղ և դա չեզոքացնելու, այդ կասկածները չեզոքացնելու ամենաարդյունավետ միջոցը կլինի նրան կրկին մերժելը։ Ես կարծում եմ, որ տիկին Մակունցը պիտի այդպիսի կոչով հանդես գա իր գլխավորած խմբակցության անդամներին, ուղղակի քվեարկությամբ մերժելու և թույլ չտալու, որպեսզի այս իրավիճակում, երկրի այս իրավիճակում, այս հանգրվանում մենք գնանք այսպիսի անթույլատրելի քայլերի։